Հիմա ջրաղացում ենք, ջրաղացի, այս ջրաղացի բարի խոսի միտքը... Այս հունիտ գյուղնա, թե ընկթալու։ Հունիտ, հունիտ։ Ընկթալ եմ պաղ։ Այս հունիտ գյուղնա։ Այս հունիտ գյուղը մեջնենք։ Այս հունիտ գյուղը։ Ինչ եմ ուզում այսքանով ասեմ, Սորենը լծրել մեջը քարը պտետեցրել և ամբոշ մարյակաղաք շուշիին հացով մատակարարել և մոտակա գյուղերը։ Մեկ տոննա սայլը բարձած Սորենը շուշիից մտել է այս գյուղ, այս հրաշագործ գյուղը։ Այս գյուղ 832 թվականին մարդահամարն ունեմ, որ 3 ընտանիք են, մոտս եմ մարդահամարները։ Հետո ավելանում են ևս 3-ը, հետո 1-ը, և ստեղծում և կազմում են համայք։ 1930 թվականի տվյալներով գյուղում ապրում է 130 մարդ։ Իսկ հիմա այս գյուղում, այս զարգացած տեխնիկա, այս զարգացած գյուղում մի մարդ էլ չի բնակում։ Ինչու՞ներն ունի իր պատասխանը։ Ուանո, այո, իհարկե ունի։ Ինչու՞ նրա համար, որտեղ մեր նախահայրերը ապրում էին քրիստոնեական պատվիրաններով։ Չարենցը մեզ խաբել է, մենք խաբված ենք, որ ասել է, որ հա ժողովուրդ քո փրկությունը քո հավաքական ուժի մեջ է։ Ինչու՞, չարենցը, եթե մենք հավաքվելու ենք բոլորս, բայց սատանայի ճանապարհով ենք գնալու, ապա ինչի է մեր հավաքույթը։ Ոչ, մեր խնդիրները լուսման բանաձևը քրիստոնեական պատվիրանները կատարելու մեջ է, իմանալը շատ քիչ է, կարող է ես աստվածաշունչ հանգիր իմանամ, չկատարեմ, դու չիմանաս կատարես, կատարելու մեջ է, դրա համար մեր նախահայրերը քարից հունոտի ժողովուրդ հրաշագործ ջրաղացներ են կառուցել, 27 տուն են ունեցել, 21 ջրաղաց, Շքենդի ժողովուրդը արտ են ցանել, Էմի գյուղի ժողովուրդը խաղաղագործամբ, մեր նախարերը այն ամենը արել են Աստծո օրդնությամբ, այն ամենը, այն ինչ արել են Աստծով են արել։ Հինոտ գյուղը ունի եկեղեցի, 1896 թվականին բացում է եկեղեցին, 1916 թվականին փակվում հինոտ գյուղը։ Հրաշագործ են, հիմա մենք հինոտ գյուղի պատմության մեջ ենք, բայց որ գյուղ կանդենք տակ, այսպիսի հրաշագործ պապեր ենք մենք ունեցել, և դա ունի բանաձև, նրանք Քրիստոսի հետ են։ Այս ամենը ասելի քեզ տակը նա է, որ եթե մենք չկարողանանք 10 միլիոն հայով գտնենք մեր մեջից մի հատ Արամ Մանուկյան կամ Հովհաննես Քաջազունի, որոնք դժոխք Հայաստանը դարձրին դրախտավար, գերմանական մի ֆիլոսոֆը ասել է, որ ամեն ազ արժանի է ղեկավարին, ուրեմն մենք արժանի ենք այն կյանքին հիմա ինչպես մենք ապրում ենք, խնդրենք, աղաչենք Աստծուն, որ մեր մեջից տա Սահակաշվիլի, Հովհաննես Քաջազունի, Արամ Մանուկյան, Սինգապուրի վարչապետ, մեր ներսից 10 միլիոնից Աստծո կամով ընտրվի մի այն մարդը, որ ոչ փողով, ոչ ոսկի, ոչ դոլարի, ոչ սիրուն աղջիկա չգայթակղվի, Աստծո մարդ լինի, մեր ժողովրդին փրկի, մեր ժողովուրդը Աստծոց են, առաջինը մենք ենք քրիստոնեությունը ճանաչել, հիմա Քրիստոսին թողել ենք, ամենազորին թողել ենք, Ռուսաստանի, Անգլիայի, Ֆրանսիայի ես մեկի փոչերն ենք բռնել, ինչ էլ նրանք ովքեր են, մենք ամենազորն է մեր թիկունքի, բայց մենք այստեղից է մեր ճանապարհը չեղվում, և մենք մեղադրում ենք էն մեկին չէ, ոչ մեկի մեղադրել պետք չի, մեր խնդիրը մեր ներսից է, եթե մեր տան ղեկավարը ինքը գողություն անի, իր երեխան չի կարա ասամյանը, եթե ասի էլ երեխան չի կարա լսի, ասենք ինքը պիտի ամենքս մեզնից պիտի սկսենք, խնդրենք, աղաչենք Աստծուն, որ մեզնից տան 10 միլիոն հայիս տա Հովհաննես Քաջազունի, Արամ Մանուկյան փրկվենք, և ես հույսով եմ, որ մենք Քրիստոսի զավակներն ենք, եթե հայ ազգը ես նման ավազակին, շեղվածին, հազար ներողություն պորնիկին կարողացել է դարձի բերի, հայ ազգում չկա մարդ, որ դարձի չկա, հաստատ համոզված եմ, ապագան մերն է, մի հատ բանաձև ունենք, բռնենք Քրիստոսի պատվիրանները և ապրենք Քրիստոսի պատվիրաններով, դա ես անցել եմ, անդունդից ընկել եմ, Աստված ինձ ձեռները դրել պահել է, որպեսզի ես այս ամենն անեմ, դժոխքի մեջով անցել եմ, և ես ուրախ եմ, որ դժոխքի մեջով Աստված ինձ անց է կացրել, խնդրենք, աղաչենք առաստոն, որ մեր ազգին հասնի։ Ճիշտ է, մենք ամեն օր այդ ասում ենք, համաձայն ենք ձեզ հետ, ճիշտ է։ Բոլորի շնորհակալություն, բոլորի շնորհակալություն, իմեյլով կղարկեք, եղբայր Հովիկ Բեգլարյան, բանվորական շորերով եմ, բանվորական շորերով։